Այս տարի լրանում է Հայաստանի և Վրաստանի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, սակայն հայ-վրացական համատեղ անցած ճանապարհը պատմական առնչությունները և ավանդույթներն ունեն հազարամյակների պատմություն։ Այդ 30 տարիների ամեն ռոպեն ու վայրկյանը երկու ժողովուրդների կապերն ավելի են սերտացրել, դիվանագիտական հարաբերություններն առավել ամուր հիմքերի վրա են դրվել։ Անկախության հռչակումից ի վեր Հայաստանն ու Վրաստանը անմիջապես ձեռնամուխ են եղել հնարավոր բոլոր ոլորտներում համագործակցության հաստատմանը։